Սպերջենի աստվածաշնչյան ընթերցանություն ամեն երեկո, հունիսի 12, որ փրկեց մեզ և սուրբ կոչումով կանչեց, 2 Տիմոթեոս 1:9 խոսք։ Առաքյալն այստեղ անցյալ կատարյալ ժամանակաձևն է գործածում, որ փրկեց մեզ։ Հիսուս Քրիստոսին հավատացողները արդեն փրկված են։ Նրանք չեն դիտարկվում որպես հուսալի կարգավիճակում գտնվող մարդիկ, որոնք ի վերջո կարող են փրկվել, այլ արդեն իսկ փրկված են։ Փրկությունն այնպիսի օրհնություն չէ, որով կարելի է միայն մահվան անկողնում հրճվել և որի մասին կարելի է ապագայում երգել, երբ այնտեղ վերևում կլինենք։ Ոչ, այն մի բան է, որը մենք հիմա ենք ձեռք բերում, ընդունում և վայելում։ Քրիստոնյան կատարելապես փրկված է համաձայն Աստծո ծրագրի։ Աստված է նրան սահմանել փրկության համար, և այդ որոշումը վերջնական է։ Նա նաև փրկված է, քանի որ իր փրկության համար թանկ գին է վճարված։ Կատարվեց։ Սա էր փրկչի աղաղակը նախքան նրա մեռնելը։ Այնուհետև հավատացյալը կատարելապես փրկված է Հիսուսի մեջ, որը հավիտենական ուխտի գլուխն ու երաշխավորն է։ Ինչպես նա Ադամի մեջ ընկած էր, այնպես էլ հիմա ապրում է Քրիստոսի մեջ։ Այս կատարյալ փրկությունն ուղեկցվում է սուրբ կոչումով։ Նրանք, ում Տերը փրկել է խաչի վրա, որոշված է ժամանակին Սուրբ Հոգի Աստծո կողմից կանչվում են սրբության։ Արդյունքում նրանք թողնում են իրենց մեղքերը, ձգտում են նմանվել Քրիստոսին և ընտրում են սրբությունը ոչ թե որևէ հակադրանքով, այլ այն նոր բնության ինքնաբերական մղումով, որը նրանց ստիպում է սրբությամբ ուրախանալ նույնքան բնականորեն, որքան մի ժամանակ մեղքով էին ուրախանում։ Աստված նրանց չի ընտրել ու կանչել, որովհետև նրանք սուրբ էին, այլ կանչել է, որպեսզի սուրբ դառնան։ Իսկ սրբությունն այն գեղեցկությունն է, որը միայն Աստծո աշխատանքի արդյունքում է ձևավորվում մեր մեջ։ Ինչպես քավությունը, այնպես էլ այն առաքինությունները, որ մենք տեսնում ենք հավատացյալի մեջ, բացառապես Աստծո գործունեության արդյունքն են։ Ահա այսպես է դրսևորվում Աստծո քաղցր շնորհքի լիությունը։ Փրկությունը շնորհքից է, որովհետև Տերն է դրա հեղինակը, և բացի շնորհքից, ուրիշ ինչ պատճառ կարող էր ունենալ Աստված մեղավորին փրկելու համար։ Եվ փրկությունը շնորհքից է, որովհետև Տերն այնպես է գործում, որ հավերժ բացառի մեր մարդկային արդարությունը։ Ահա սա է հավատացյալի առավելությունը, ներկա փրկություն, և սա է դրա մեջ կանչված լինելու վկայությունը՝ սուրբ կյանք։